Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։66-ամյա Արևհատ Աղեկյանը 3 երեխաներին միայնակ մեծացրեց։ Երկուսին ամուսնացրեց, սակայն տղաներից մեկի, Գևորգի անձնական կյանքը այդպես էլ չկարողացավ դասավորել։ Հարց բերեցինք այս տղայի համար, 7 տարի մնաց, երեխա չունեցավ, այտենց էլ այդ տղան տես թողեց գնաց Ռուսաստանները։ Միայնակ կինը նախ պայքարում էր որդու ազատության համար, իսկ հիմա պայքարում է որդու առողջական խնդիրներին լուծում տալու և նրան նորից տուն վերադարձնելու համար։ Իրան որ բերենք շատ դժվար կլինի իր համար, որովհետև մի ոտը չկա լրիվ։ Ամիսներ շարունակ ու ամեն օր թոշակառուկինը Արարատի մարզի Ոսկետապ համայնքից գալիս է Երևան Գևորգին այցելության։ Ես ավտոբուսով որոթամ 600 դրամ տամ գնա, 600 դրամ գա, սնունդ էլ ստե հայթայտեմ, որ տանեմ կերակրեմ։ Արևհատը Ոսկետապից երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար է եկել Գևորգի չստացված իրականության ու առողջական խնդիրների մասին խոսելու։ Չստացված իրականություն Կիսաբաց լուսամուտներից ներս։ Մի տղա զանգում է իրան տան մեջը, բա ձեր գյուղում միանդ ինչ-որ կռիվ աեղ է, ինձի ծեծել են, խնդրում եմ հլ եկեք տեսնենք ովքեր են։ Գևորգը քրոջս տղայի հետ դուրս են գալի, որ գնան օգնեն, տեսնեն այդ ով է։ Իրան չի ճանաչի։ Նման հարցերում, եթե նման հարցերը լինում գյուղում ձեր տղային են դիմում։ Չէ, չէ, ուղղակի ես չգիտեմ։ Ծանոթ է իրեն եղել։ Ոչ էլ ինքը ծանոթ է եղել, չգիտեմ ով է հասցեն տվել։ Դրանք դուրս են գալի, որ գնան բան անեն, Գևորգն ասում է, դե որ տենց է, տաքսիստի տալնում, ասում է, գնանք մի հատ կողքի գյուղից ինձ գառ են տվել, գառը վերցնեն գանք, հետո կգնանք տեսնենք ով են էլի այդ գյուղից, կողքի գյուղը։ Բերում է այդ տղան, դնում են մեզ այս փոքր գոմ ունենք, գցում է այդ գոմի մեջը, այդ գոմի միջից այդ տղան վերցնում, գցում է բագաժնիկի մեջը։ Որ տղան, ով օգնության խնդրանքով դիմել էր։ Հա, որ տուժվող է էլի մտամ, այդ Արմանը վերցնում, գցում է մեքենայի մեջը, իրանք էլ չեն իմանում, գնում են որ կողքի գյուղը տեսնեն ով է ծեծե իրան, գարի ձենը որ գալիս է, բացում են, ասում են, ես ի՞նչ գառ է, ես նույն գառն եմ։ Հետո բան են անում, այդ տղաները վախենում են, փախնում են, պահկում են գյուղի ծառների մեջը կամ բան էլի փախնում են։ Գնում է 25 օր անցնում է, գալիս է Արարատի շրջան, բողոքա ներկայացնում, որ այդ գյուղի երկու տղան ինձի ծեծել են։ Որոնցից մեկը ձեր իմ տղան է, մեկ էլ քրոջս տղան։ Կանչում ասում է, քնիչն ասում ասում է, մենք խավար չենք, 25 օր անցել է այդ դեպքից հետո, տենց էլ կա քրեականում գրած։ Հետո դրանից հետո բռնում են, 3 օր պահում են, ուղարկում են բերդ, 4 տարի 6 ամիս չեն դատում, ամեն ամիս բերում են, տանում են, բերում են, տանում են, չեն կարում հաստատեն, էլի։ Հետո մի անգամ էլ կեղծ ցուցմունքի համար այդ տղային դատապարտում են 3 տարի կես։ Այդ տղան էլ է, այդ տուժվողն էլ է նստում։ Հիմա ձեր որդին կալանավայրում չէ, վերջին շրջանում կալանավայրում եղել է, ոտը տեղ ցավացել է, բորբոքվել է ոտը, բազմիցս դիմել եմ բանի տնորենին, այդ դա Արմավիրի, ասել եմ, որ իրան տեղափոխեք հիվանդանոց, ոտը քրքրվում է, ոչ տարել են, ոչ էլ մի բան են արել, անդա թողել են տենց ցավերի մեջ, միջև զանգում է դատավորին, ասում է, որ այդ տղայի վիճակը շատ ծանր է։ Եկեք լսենք ձեր տղային, մենք նկարանով խմբով այցելության ենք գնացել Գևորգին, Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում է նա այժմ։ Ծանրն արմունական են դրել։ Ես մտա այդ մարդը, որ ով որ եկել է իմ տունը, իրան ծեծել են ուրիշները, եկել է, որ խնդրի, որ այդ համ չթողեմ, ասեմ ձեռմի տվեք, հա։ Մի ամիս հետո ինքը վրես գրում է, ես եմ տպել իրան։ Դնում եմ վրես ծանր մարմնական 3 հատ քնիչ փոխվավ։ Սա մեկը մեկին վրի չպրծում է, փախնում է, դնում է ինչ գործա։ Ոչ դադավորն ա լսում, ոչ դադախազն էր լսում ինձի։ Եկել է իմ տունը մտերա խմած, եկել է մտերա, որ իմ տունը իրան օգնություն խնդրեմ, մտերա գոմից բան ա վերցը տարել։ Տեսել եմ, բռնել եմ, նա չափալաղ եմ տվել։ Մի ամիս հետո կանչում է ինձի բաժինես ինչ հոդված եք տնում վրես։ 4 տարի ես այդ Արմավիրում, այսինց այդ վիճակի մեջ ոչ գիզե ինչ անեի, ոչ է։ Ոտքը պաստորեն այլևս պրկել հնարավոր չէր, ոնց ասկացա, ձախ ոտքը չկա։
Դատարանից բաց թողեցին, ասեցին թող ծնողները կամ հարազատները տանեն հիվանդանոց, վիճակը ծանրա, դատավորն ասեցին։ Ես ուզում եմ ցիկին արեփաթ հասկանալ մի բան, միայն դուք եք պայքարում նրա եղբայրները, ձեր որդիները, որևէ մեկը։ Նրա եղբայրները մեկը գնացել է 6 տարի է, գնացել է Ռուսաստանում էր, հիմա ես խաբար չունեմ, տեղեկություն չունեմ Իրանից, ոչ մի խաբար չի գալ Իրանից, ոչ կա, ոչ էլ չգիտենք ո՞ր հասել է։ Ձեր ո՞ր մի որդին է Ռուսաստանում։ Մենակ Կարենն է Ռուսաստանում, ինձ հետ էր մնում այդ տղան երկու երեխայի հետ, դե չէր կարողանում աշխատել, չէր կարում գյուղում բան աներ, գնացել է Նավարասիսկ, այնտեղ Քանի ընդհանուր առմամբ քանի զավակ ունեք 4 հատ։ Մի հատ էլ այդ զույգեր են, էլի աղջիկ տղա են, աղջկան էլ ամուսնացել են քաղաքում, Վեդի քաղաքում, ուրիշի հասա։ Կարենը, Կարինեն եւ զույգեր են։ Մայիսը գնացել անհայտ կորելա, չկա, այս Գևորգնա, որ ջարմայա Իրանել ընձել սաղ կյանքում մեկ։ 4 տարի բերթերն եմ տենց քաշեք է։ Քանի տարի է ամուսնացած եղել ձեր տղան։ 7 տարի, 8 տարի։ Այսինքն մի կին, ով կարող է հստակ իր նախկին տղամարդու մասին կարծիք արտահայտել, ճիշտ է։ Մենք գտել ենք ձեր նախկին հարցին, Ալվարդ Բարսեղյանի մասին է խոսքը։ Ինչ էր նա պատմում իր նախկին ամուսնուց։ Իր ամերը հրավիրեց իրանց տուն, աչքա լուսանքի։ Դες պատահական իմ մտքով էլ չի անցել։ Հերներ, մերներ, զույգ ու ախպեր ուներ, երկու ատել ախպեր էր, դրա համար հնարավոր չէ երկու սենյակում այդքան մարդ։ Մենք առանձնացանք, վարձով ապրեցինք։ Ես իրանց հետ նորմալ եմ եղել, մեզ ընդհանրապես իրանց ընտանիքի հետ ոչ բան չեմ ունեցել շատ հարգանքով, բայց ինքը վատ մարդ չէր էությամբ, ասեմ, վատ մարդ չէր, եթե խմած չէր։ Բայց սկսեց Ռուսաստան գնալ, խմելու հետ մեկ տեղ օգտագործել, հա, անտեր նարկոտիկա ինչ գրող է։ Հաճախակին որն է, որ եթե չխմեր, չօգտագործեր, ով չէր դարձել, իր համար դա դարձել էր պահանջ։ Միշտ իրեն երևի օգտագործել են, գցել են դրա տակ, էլի բրդել են, կարելի ասել։ Ունեք մեկնաբանություններ, Չիկին Արեֆ։ Այն ինչ որ ասաց։ Չէ, ինքը լավ աղջիկ է, ես ոչ մի հատ էլ թերություն չեմ քրել։ Իսկ այն ինչ որ ասաց տղայի վերաբերյալ։ Հա, դե ինքը իր հետ ապրել է, իմացել է։ Բացի դա էլ ինքը այդ աղջիկ երեխա չի ունեցել, ճիշտ է, ինքը չի ուզում ասի, բայց ինքը երեխա չունեցավ, այտենց է թողեց, ինքը հեռացավ գնաց։ Մարդը լուրջ խնդրով քրեակատարողական հիմնարկումը չեն կարողանում հիվանդանոց տեղափոխել, որովհետև հսկի չունեն, որ մարդին հսկի հիվանդան, ու ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում այս եթերից։ Անեկդոտա դարձել արդեն հասարակության մեջ, ասում է դատապարտյալների հիվանդանում մարդ հավատալում շտապ օգնություն են կար։ Պարոն Մուրադյան, ես որպես փաստաբան մեր կռիվը ամեն օր 24 ժամ դա է, որ մարդը պետք է իր բուժ սպասարկումը գոնե միջինից մի քիչ բարձր ստանա, որովհետև ես չեմ մեղադրում ոչ մեկին, բայց այսօր համապատասխան քրեակատարողական հիմնարկների եւ դատապարտյալների հիվանդանոցը չունեն համապատասխան սարքավորումներ, որ կարողանան մարդուն հետազոտեն։ Հիմա նորից ամենուր ուզում են, որ տանեն այս Գևոր Կոչեցյալին, տանեն նորից գցեն քրեակատարողական հիմնարկ, ընդ էն միս ոտն էլ կտրեն, ազդվությամ եմ ասում, դատավորը, Տիկին Արեֆ, հա, չեմ ուզում առաջ ընկնեմ, բայց իմ կարծիքով իրան չեն տանիլ էլ, պարզապես ես չեմ ուզում ավելնորդ բառ ասեմ, քանի որ դուք ունեք փաստաբան, կգամ ձեր մոտ կասեմ, ո՞տեղ գրում եմ, տեսեք, նաև ես ուզում եմ մի հարցի վրա էլ շեշտել, ցավազեր կողները որ չեն օգնում, չէ՞, բազմիցս եւ Գևորգը նշեց եւ անընդհատ բժիշկն էլ ասում, որ դեղորը, տեսեք, քանի որ ինքը արդեն թմրամոլությամբ տարապել է եւ այստեղ չկա, ցավերը ոչ թե ոտքի հետևանքից է, այլ հենց դրանից է եւ այստեղ ինտերպրետացիան ցավի կարող է ոչ օբյեկտիվ լինել, հասկացաք, բուն ոտքի ցավն է, թե այսինքն դա այդ թմրամոլության դեղի պահանջ։ Մնում է մի բան, կարողանալ Տիկին Արեֆ հատին ուշ գտնել շարունակելու համար պայքարը, իսկ այն, որ դուք պայքարող տեսակ եք Տիկին Արեֆ հատ եւ միշտ ունեք ձեր ճշմարտությունը անկախ բոլոր հանգամանքներից եւ հասարակության, դա այսօր շատ վստահ եւ կարմիր թելով պարզ եղավ բոլորիս։ Ձեզ առողջություն, նույնն էլ ձեր որդուն։ Այսօր այսքան առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։